Վարչապետի կարգավորությամբ նախկին վարչապետի կարգավորությամբ եւ ֆինանսների նախարարը եւ էներգետիկայի արգելեցի չթողեցի որտեղ են գիտեի ովքեր են դրա հետ եւ նաեւի կողմը եւ 4 տարի դես այս անմեծ մարդկանց Ֆինանսների նախարարի միջտերի ինձ անշարժ գույքը վաճառել ինձ անշարժ գույքը բոլորը անշարժ գույքը վաճառել Հայերի դիմիջին աշխատավարձը կազմն է ժողովիճակը 70,000 դրամ։ Դա, դա շատ չնչի դունարը, եմ տանում են դերը խորդի համար։ Եմ նուսին եմ նուսին, թող իրեց աշխատավարձը հաճարը դերել է շուրդի համար։ Եմ ես մի բանը ասին, ես Ինչ հետաքրքրում ես, ես ընտանիք ունեցող մարդկանց վիճակը ես ունեցող։